Ասկոմը բաց։ Չգիտեմ, Ասկոմ անկոմ, հիմա գնում ենք դեպի Պիզայի աշտարակը։ Մի քիչ արագ գնանք, որ նկարվել հասցնենք։ 1:15 հետ ենք գալու։ Պիզայի աշտարակը ման ենք գալիս, կորցրել ենք, չկա։ Ո՞ւր է, եկա աշտարակը ո՞ւր կորա։ Պիզայի ճանապարհին ենք։ Ես թվում է արդեն շուտով հասնում ենք, որտեղ պիզայի այդ վերևի մայստը արդեն երևաց մեզ։ Շատ հեռու չենք ու ճիշտ ճանապարհի վրա ենք։ Պիզայի աշտարակը հանրահայտ։ Թեքությունը զգում եք, Ինձ մի հատ նկարել։ թեքությունը զգում եք, մի րոպե, տեղ էլ մարդիկ նկարվում։ Տեսեք մարդիկ ինչ իջել են։ Թեքությունը տեղեր կան, որ ավելի ընդգծված է երևում։ Նայ, այս աշտարակի թեքությունը այստեղ լավ երևում է, հələ նայեք, հիմքի ու այս կողմը, հա, լավ է երևում, այն կողմին համեմատականը տեսեք։ Պիզայի աշտարակը վերևից ամենալավ վիուն է ստեղից, թեքությունը երևում է, մարդիկ վերևում քայլում են, վերևում կարելի է բարձրանալ տոմսով, քայլել, կողքերը լիքը մարդիկ կան, նկարում են, փորձում են այդ աշտարակը ուղղել կամ հակառակը գցեն էլի մի օր էլ սենց։ Ինչ իմանաս։ Շատ հետաքրքիր էր, ասեմ ձեզ, արժեր գալ ստեղ։ Եթե մյուս անգամ կամ ժամանակ ունենամ, հաստատ կբարձրանամ վերևներ։ Հիմքը նայեք, հիմքի ծռությունը, թեքությունը։ Պիզայի աշտարակում ենք, ու եթե ձեզ կհետաքրքրի ամբողջական տեսαφիլմը, կարող եք նայել, սա պարզապես շորտ տարբերակն է, մենք մի օր շատ գեղեցիկ, լավ, հագեցած օր անցկացրեցինք Պիզայի աշտարակում։